Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանն աշխատանքային հերթական խորհրդակցության ժամանակ սանմակրման ձեռնարկություններին հանձնարարել է շուրջօրյա եւ հետեւողական աշխատանքներ իրականացնել փողոցները ձնամակրման աշխատանքների ընթացքում օգտագործված ավազից մակրելու, ինչպես նաեւ փողոցների փոսալցման եւ ճակալցման ուղղություններով։ Ձգտվել է նաեւ, որ ջրանցքների եւ ջրատարների մակրման գարնանային աշխատանքների ծրագիրը կմեկնարկի մարտի 1-ից։ Տարոն Մարգարյանը նկատել է, որ չնայած տրանսպորտի ոլորտի կանոնակարգման ուղղությամբ աշխատանքներ տարվում են, այդուհանդերձ ընդհանուր վիճակը գոհացուցիչ չէ։ Քաղաքապետը նշել է, որ բոլոր նախադրյալները կան ընթացիկ տարում հասարակական տրանսպորտի աշխատանքը բարելավելու եւ սպասարկման որակը բարձրացնելու համար, ինչին կնպաստի նաեւ երթուղային նոր ցանցի ներդրումն ու նոր ավտոբուսների շահագործումը։ Անդրադառնալով ախտանության վարձավճարների հավաքագրման գործընթացին, Երևանի քաղաքապետը հանձնարարել է հանրության հարուր պատշաճի իրազեկել ժամանակին վարձավճարը չմուծելու դեպքում հնարավոր տուգանքների կիրառման մասին։ Հանձնարարվել է նաեւ մարտի 1-ից շարունակել մայրա քաղաքի կանաչ գոտիների գույքագրման եւ ծառերի համարակալման աշխատանքները, հաշվի առնելով, որ գարնանը մայրա քաղաքում նկատվում է գյուղատնտեսական մտերկների առևտրի աշխուժացում։ Քաղաքապետ Տարոն Մարգարյանը վարչական շրջանների ղեկավարներին հանձնարարել է առաջարկություններ ներկայացնել փոքրացավալ գյուղ մտերկի նոր շուկաների կառուցման վայրերի վերաբերյալ։ Մարիա քաղաքի առողջապահական հաստատությունների արդիականացման եւ զարգացման հարցեր են քննարկվել Երևանի քաղաքապետարանում Մարիա քաղաքի առողջապահական հաստատությունների տնօրենների մասնակցությամբ հրավիրված աշխատանքային խորհրդակցության ընթացքում։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը նախ կարևորել է բնակիչների սպասարկման որակի բարձրացման անհրաժեշտությունը, ինչն ըստ քաղաքապետի արդյունավետ աշխատանքի գնահատման ամենակարևոր ցուցիչն է։ Անդրադառնալով քաղաքապետարանի ենթակայության բուժ հաստատությունների արդիականացման հարցին, Տարոն Մարգարյանը առանձնակի կարևորել է հաստատությունների կողմից ներդրումային իրատեսական ծրագրերի ներկայացումը։ Երևանի քաղաքապետարանի մարզական միջոցառումների օրացուցային պլանով կազմակերպված արագ շախմատի անհատական մրցաշարին մասնակցել են քաղաքապետարանի եւ մայրա քաղաքի վարչական շրջանների աշխատակազմերի ներկայացուցիչները։ 34 մասնակիցների միջև ծավալված երրորդ պայքարի արդյունքում մրցաշարում երրորդ պատվավոր տեղ է զբաղեցրել Մալացիա Սեբաստիա վարչական շրջանի աշխատակազմի ներկայացուցիչ Գեգամ Խաչատրյանը, երկրորդ տեղն է զբաղեցրել Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի տրանսպորտի վարչության հասարակական տրանսպորտի կարգավորման բաժնի պետ Հարություն Մելքումյանը, իսկ մրցաշարի հաղթող է ճանաչվել Երևանի ու ԲՀԿ խմբակցության անդամ Գագիկ Գրիգորյանը։ Մրցաշարի բոլոր մրցանակակիրները պարգևատրվել են Երևանի քաղաքապետի պատվոգրերով ու հուշանվերներով։ Երևան բոլոր քաղաքաշինական շերտերը չէ, որ պահպանվել են հինավուրց մայրաքաղաքում։ Երևանը ավերից շատ երկրաշարժեր են ցնցել։ Վերթաքաղաքից մայրաքաղաք Երևան բնակավայրը գրեթե 3000-ամյակ կառուցվել ու պարբերաբար վերակառուցվել է։ Երևանի դիմագիծը փոխել են նաև վերջին 100-ամյակների պատերազմներն ու քաղաքական հասարակարգերը։ 17-րդ դարի հզոր երկրաշարժից հետո Երևանը կառուցվեց նորապես ու նորովի, այնինչ 18-ից 20-րդ դարասկիզբ ժամանակահատվածում կառուցվում էր Երևանում, ժամանակի դասական ճարտարապետության կանոններով էր եւ հայկական քարեղեն ձեռագրով, սև տուֆից շենքեր 2-ից 3 հարկայնությամբ ու զարդաքանդակներով։ 20-րդ դարում խորհրդային օրերում ավերված ու չավերված դարավոր եկեղեցիները, գիմնազիաները, դպրանոցները հուշում են, որ անգամ անկայուն քաղաքական պայմաններում Երևանցին մշտապես կառուցել է իր պատմամշակութային միջավայրը։ Ավազե հաստ շերտի վրա, տեխնոլոգիան է այդպես պահանջում, այսօր պահպանվում են 19-րդ դարի և 20-րդ դարասկզբի Երևանի պատմամշակութային արժեք գնահատված շինությունների քարերը, ինչպես ահա Բուզանդ 26 և մեծ մասը Բուզանդ 9 շենքերի ճակատային քարերն են։ Դրանք հին Երևան նախագծով կենտրոնացված վերստին կառուցվելու են և դառնալու են այդ ժամանակահատվածի ճարտարապետական միջավայրի պատմամշակութային ոգին։ Աբովյան, Բուզանդ, Արամի և Կողբացի փողոցների միջակայքում պահպանված պատմական կառուցապատման կողքին մոտ 2.2 հեկտար մակերեսով է վերակառուցվելու հին Երևանը, տարբեր փողոցներից ապամոնտաժված շուրջ 15 շինություններով լրակազմված։ Սա տարբերումն է այն բոլոր մնացած կառուցապատող կտորներից, գերակա շահ համարվող, որ
Investorները պետք է իրականացնեն միայն այն ծրագիրը, ինչ որ առաջարկված է, այսինքն խոսքը գնում է հուշարձանային էսկատորները, վերականգնել հուշարձան շենքերը, այս շենքերը, որոնց ժողովուրդը գիտեն, այդ ապամոնտաժված շենքերի իշմենա, այս Ջան Ֆոլադյանի թատրոնից սկսած, Գիլանյանցի տնը, լիմոնադի գործարան, Բյուզանդի վրա շենքերը արդեն ապամոնտաժվեցին, վերջի շենքը այս շենքն է, որ ուղղակի ընկնում էր ճանապարհի անմիջապես առանցքով դրամար ստիպած էր շենքը, Բյուզան 28-ը տեղափոխվեց. Հավաքում ենք, հույս ունեմ, որ այս կտորը իրենք արդարացնի և իմ համակաղաքացիները սկսիրեն, ուտեղ վերջվերջը այս գլխավոր պողոտայի իդյան քաղաքաշինական պահպանում ենք։ 5 Երևանը 300 մետր է ձգվելու 70 մետր լայնությամբ։ Պատմական կառույցները հիմնականում բնակելի շինություններ էին։ Ներքին բակերով, այգիներով, փայտե ու մետաղյա պատշգամբներով, միջանցիկ կամարներով։ Նախագծի հեղինակ Լևոն Վարդանյանն ասում է, կառուցելիս առավելագույնն են անելու շենքերի ու միջավայրի կոլորիտը նույնականորեն վերականգնելու համար։ Իհարկե, այստեղ որոշ բնակելի շենքեր կփորձենք այդպես պահպանենք հնարավորին չափսերունների համար։ Կտեսնենք, որ այս շենքերը ունեին, այսպես ասած, փողոց նայող ճակատներ, հա, անպայման կոնսոլային փոքր բալկոններով, որ դուրս էին գալի, շփվում էին փողոցի կյանքի հետ, տոնորերին գորգեր էին փռում և այլն, տեսած կլինեք, դալանից, անպայման դալաներ էր մեծ մասը, այդ փողոցի տարածումից, այսինքն, անցում էին կատարվում էին ներքին բակ։ 5 Երևանը պատմամշակութային միջավայրով զբոսաշրջային նշանակություն է ունենալու։ Այստեղ շոգ կլիմայով քաղաքներին բնորոշ սրճարաններ ու ռեստորաններ են գործելու, որոնք շենքերից դուրս են գալու դեպի բաց սրահներ, բակեր կամ այգիներ։ Ուզենք, չուզենք, այստեղ դառնալու է տուրիստական կենտրոն, այսինքն տուրիզմը կթելադրի և իր ֆունկցիան, այսինքն այստեղ կլինի, չգիտեմ, հուշանվերների խանութներ, սրճարաններ, պանդոկներ, ցուցասրահներ եւ այն, երբ որ երկու կողմից կառուցապատում ենք այս հուշարձան շենքերը, երկու շենքերի արանքը մնում է մոտ 18 մետր տարածք։ Ես այդ 18 մետր տարածքը նույնիսկ նախագծով առաջարկել ենք փակել ապակեպատ, ինչպես ամբողջ աշխարհում են առևտրային փողոցները, մոլերը որ կոչվում, հա, որ այդ ամբողջ համակաղաքացիները մեր տարին 12 ամիս ավելի նորմալ պայմաններում կարողանան ճեմեն և իրենց ժամանցը անցկացնեն։ 5 Երևանը բազմաշերտ է լինելու, 5 տների կառուցվածքին բնորոշ թաղակապնկուղները ևս պահպանվելու կամ վերակառուցվելու են և համադրվելու են ստորգետնյա հանրային ավտոկայանատեղիների հետ, դրանք լուծելու են նաև շրջակա փողոցների ավտոկանգառների խնդիրը։ Հայաքաղաքի բոլոր վարչական շրջաններում փետրվարի 22-ից իրականացվում են գլխավոր ու երկրորդական փողոցների փոսալցման աշխատանքներ, որոնք ժամանակավոր բնույթ են կրում, մինչև եղանակային պայմանները հնարավորություն կտան սկսել ասֆալտապատման հիմնական ծրագրերը։ Ու չնայած այս աշխատանքների ժամանակավոր բնույթին, Երևանի քաղաքապետ Տարոն Մաշկարյանը հանձնարարել է գործընթացը կազմակերպել հնարավորին արագ ու արդյունավետ, որպեսզի որևէ կերպ չխատարվի տրանսպորտային միջոցների բնականոն երթևեկը։ Քաղաքապետը հստակ հանձնարարություն տվեց արագ վերականգնել։ Դա կարող է մոտ մի 20 օր մեգամիս նա գոյություն ունենալ, որից հետո մենք սկսելու ենք եղանակի բացման հետ անմիջապես պետք է համատարած ծրագրային աշխատանքները լայն ծավալով կատարելու ենք բոլոր 12 վարչական տարածքներում։ Աչափնյակ վարչական շրջանի տարածքում գտնվող աշտարակի խճուղու երթևեկելի երկու ուղություններում էլ փոսալցման աշխատանքները մոտենում են ավարտին, ընդ որում մինչ ասֆալտապատումը եզրալցվում է հատուկ նյութ, որը կանխում է ջրի ներթափանցումը հին ու նոր ասֆալտի ձուլման մասից։ Էֆեկտը ահագին մեծ է, առաջ բիտումով էին մշակում, բիտումը խոնավությունից վախենում, խոնավության դեպքում բիտումը չի աշխատում, իսկ բիտումնի մասի կան, խոնավությունից չի վախենում, ինքը աշխատում է ու կապցնող դեր է հանդիսանում։ Նույն տեխնոլոգիայով են փոսալցվում նաև Մալացիա Սեբաստիա վարչական շրջանի փողոցները։ Նպատակն այն է, որ մինչ ասֆալտապատման հիմնական ծրագրերի մեկնարկը ապահովի բնականոն երթևեկությունը։ Իրականացվել է մի շարք փողոցներ՝ Բաբաջանյան, Անդրանիկի փողոց, Ռաֆու փողոց, Շերամի փողոց։ Այս աշխատանքները ժամանակավոր բնույթ է, ուղղակի որ փոսերի մակերեսները չմեծանան, հետագամ ավելի դժվարություններ չլինի։ Իսկ Շենգավիթ վարչական շրջանում փոսալցման աշխատանքները կավարտվեն 1-2 օրից։ Շենգավիթի բոլոր կենտրոնական, կարելի է ասել այսպես, կենտրոնական երթևեկելի բանով ճանապարհները կատարվել է ամբողջ փոսալցում։ Ու մնացել է մոտավորապես մի 30%-ի աշխատանքներ Շենգավիթ համայնքում։ Օգտագործում ենք ֆրանսիական տեխնոլոգիա,
bitumni emulsia, vole hanapetutyunu miakna, vole ashkhatuma yev khonav, yev jdayin masa unesov himki vra. Մնում է հավելել, որ արդեն գույքագրվել են բոլոր այն փողոցներն ու բակերը, որտեղ այս տարի իրականացվեն ասֆալտապատման աշխատանքներ։ Երևանի քաղաքապետի կողմից էլ հստակ պահանջ է դրվել խստորեն վերահսկել ասֆալտի, ասֆալտապատման ու նաև ճաքալեցման աշխատանքների որակը։ Տարոն Մարկարյանն ընդգծել է, որ վերոնշյալ աշխատանքի ավարտից հետո էլ որակի պատասխանատվությունն ամբողջությամբ կրելու են կապալառուն գերությունները, ինչը ենթադրում է որոշակի ժամկետներում թերություններ արձանագրվելու դեպքում սեփական միջոցներով թերացումը վերացնելու պարտավորություն։ Աղբահանության վճարը, որպես համայնքային բյուջե գանձվող տեղական վճար է կիրառվում 2012 թվականի հունվարի 1-ից։ 2011 թվականի դեկտեմբերի 23-ին Երևանի ավականու հաստատմամբ փաստացի բնակության վայրում յուրաքանչյուր բնակչի հաշվով աղբահանության վճարը 200 դրամ է սահմանվել և կանոնակարգվել են վճարման մեխանիզմներն ու ժամկետները։ Օրենքով սահմանվել են նաև չվճարման դեպքում պատասխանատվության միջոցները։ Օրենքը հստակ կանոնակարգում է վճարման ժամկետները, համաձայն որի աղբանության վճարի համար ամսական վճարի չափը վճարելու ժամկետը, վերջնաժամկետը հաջորդ ամսվա 15-ն է։ Եվ չվճարելու կամ վճարում ուշացնելու դեպքում վճարման ժամկետին հաջորդող ամսվա 1-ից հաշվարկվում է ժամկետ անց յուրաքանչյուր օրվա համար տուժ չվճարված գումարի 0.15% չափով, ժամկետանց ողջ ժամանակահատվածի համար, բայց ոչ ավել քան 180 օրվա համար։ Օրինակ, 2012 թվականի փետրվար ամսվա համար աղբահանության վճարի վճարման վերջնաժամկետը մարտի 15-ն է, իսկ չվճարելու դեպքում ապրիլի 1-ից հաշվարկվելու են տույժեր ժամկետանց յուրաքանչյուր օրվա համար։ Սակայն տույժերից խուսափելու համար Երևանի քաղաքապետարանը կանխավ ծանուցում է, որ համատիրության աշխատակցի չայցելելու դեպքում բնակիչը կարող է աղբահանության վճարը վճարել վարչական շրջանի վարչական շենքում և արդեն նաև մի քանի բանկերում ու վճարահաշվարկային կազմակերպություններում։ Այս առումով Երևանի քաղաքապետարանը արդեն իսկ բանակցում է բանկերի և վճարահաշվարկային կազմակերպությունների հետ, որպեսզի ուղղակի վճարող ֆիզիկական անձանցից վճարումների համար սպասարկման վարձ կամ միջնորդավճար չգանձվի, հաշվի առնելով նաև աղբանության վճարի ֆիզիկական անձանց դեպքում փոքր չափը։ Երևանի քաղաքապետարանը արդեն իսկ ձեռք է բերել պայմանավորվածություններ Հայ Բիզնես Բանկի, Հայկական Զարգացման Բանկի և Իդրամ վճարահաշվարկային կազմակերպության հետ։ Աղբահանության վճարը ֆիզիկական անձանցից առանց սպասարկման վարձի կամ միջնորդավճարի գանձելու մասին։ Շարունակվում են բանակցությունները Հայ Փոստի և վճարահաշվարկային այլ կազմակերպությունների հետ։ Օքրոյան Տիգրանը սովորում է Երևանի քաղաքապետարանի ենթակայության ներառական կրթությամբ թիվ 17 հիմնական դպրոցում։ Տիգրանի ծնողներն ու դպրոցի աշխատակիցները այսուհետ ստիպված չեն լինի Տիգրանին ու նմանատիպ խնդիրներ ունեցող մյուս աշակերտներին սայլակով հանդերձ գրկած հասցնել դպրոցի մուտքին։ Երևանի քաղաքապետարանի ու Հայ Բիզնես Բանկի համատեղ ծրագրի արդյունքում թեկահարտակներով են կահավորվում ինչպես Տիգրանի, այնպես էլ քաղաքապետարանի ենթակայության ներառական կրթություն իրականացնող ևս 15 դպրոցներ։ Նախաձեռնությունը շատ ողջունելի էր եւ մեր դպրոցում, քանի որ իրականացվում է ներառական կրթություն ծրագիր եւ դպրոցեն հաճախում տարբեր խնդիր ունեցող երեխաներ, այդ թվում նաեւ հենաշարժողական համակարգի խնդրով երեխաներ, եւ մեր դպրոցի տնօրենի անունի Ստիկին Ազիզյանի, ողջ ուսուցիչների անունից եւ ծնողների կողմից շնորհակալություն ենք հայտնում Երևանի քաղաքապետ պարոն Մարկարյանին եւ Հայ Բիզնես Բանկին, որ մեզ ընձեռնեցին այդպիսի հնարավորություն կառուցել դպրոցում թեկահարթակներ։ Հեշտացրել ավելի մեր գործը, մեր դպրոց հաճախելը։ Նուբարաշեն վարչական շրջանում գտնվող քաղաքապետարանի ենթակայության թիվ 95 միջնակարգ դպրոցում հաշմանդամասայլակների օգնությամբ տեղաշարժվող երեխաներ չկան, սակայն հաշվի առնելով, որ այստեղ էլ է իրականացվում ներառական կրթություն, թեկահարտակներ այստեղ էլ են ներկառուցվել։ Ծրագրի շրջանակներում թեկահարտակներ են կառուցվել նաև թիվ 42, 114 և 160 նախադպրոցական ուսումնական հաստատություններում։ Մենք ունեցել ենք բավականին խնդիրներ կապված տարբեր բարդույթով երեխաների հետ, սայլակավոր երեխաներ շատ ենք ունեցել, որոնք այստեղ օգնություն աջակցություն են ստանում, և այս կառույցը շատ նպատակային էր մեզ համար, քանի որ մեր մանկավարժները, ծնողները բարդություններ էին ունենում երեխաների տեղափոխման հետ կապված։ Հիմա այս թեկահարթակը բավականին կնպաստի մեր ֆիզիկական չարչարանքը թեթևացնելու համար։ Իդեպ թեկահարթակներ կներկառուցվեն նաև մայրաքաղաքի վարչական շրջանների երթևեկությամբ ծանրաբեռնված հետիոտնային 16 անցումներում։
Աշխատանքները սկսվել են փետրվարի 15-ից, մոտակա ամսվա ընթացքում կլինի շինարարության ավարտը։ Երևանի քաղաքապետարանի եւ Հայ Բիզնես Բանկի համատեղ ծրագրի շնորհիվ շուտով հատուկ կարիքներ ունեցող անձինք առանց խոչընդոտների կարողանան այցելել նաեւ Էրեբունի պատմահնագիտական արքելոց թանգարան։ Մարտի 1-ից սահմանված ժամանակացույցով եւ ագրոպահանջներին համապատասխան մայրաքաղաքում ընթանում են կանաչապատման նախապատրաստական աշխատանքներ։ Սփոսայգիների, պուրակների եւ կանաչապատ մյուս տարածքների սիզամարգերի վերականգնման եւ ծաղկապատման նպատակով հերացվում են չորացած ճյուղերն ու տերևները։ Սիզամարգերի թարմացման, նորերի ստեղծման եւ ընդհանուր կանաչապատման աշխատանքների համար կներգրվի 5500 կիլոգրամ խոտի սերմ։ Մասնագետների կողմից իրականացվում է նաև ծառերի սանիտարական էտում։ Չորացած և կենսական նշանակությունը կորցրած ճյուղերը տեղափոխվում են հատուկ մշակման։ Զուգահեռաբար շարունակվում է մայրաքաղաքի կանաչ գոտիների գույքագրման և ծառերի համարակալման գործընթացը։ Առաջնահերթ համարակալվում են զբոսայգիների, պուրակների և գլխավոր փողոցների ծառերը, որից հետո աշխատանքները կշարունակվեն երկրորդական փողոցներում և բակային տարածքներում։ Քաղաքապետարանի աշխատակազմի բնապահպանության վարչության պետը նշում է, որ արդեն գույքագրվել և համարակալվել է ավելի քան 3000 ծառ։ Այս տարի Երևան քաղաքում լինելու են գծված կանաչապատման բարեկարգման տարի, և որակական առումով, և քանակական առումով, և տեսականի առումով։ Բոլոր կոմպլեքս միջոցառումները մենք անելու ենք 3 անգամ ավել ծավալով եւ որակով կանաչապատում ենք անելու, որպես տեսանելի լինի նաեւ Երևան քաղաքի ազգագրությունը։ Կանաչապատման նախանշված աշխատանքներն իրականացնելու նպատակով ներգրվել են 150,000 ծաղկասացիլներ եւ 600,000-ը աճեցվում է վարչական շրջանների կանաչապատման ձեռնարկությունների ուժերով։ Կանաչապատման ծրագրերի շրջանակում ուշադրության կենտրոնում են բակային հատվածներն ու ընդգրկուն կանաչ գոտիները։ Արդեն ապրիլին ավելի քան 12,000 հատով կավելանա մայրաքաղաքի մշտադալարների թիվը։ Տարատեսակը եւս 5,000 ծաղկող թփերով էլ կիրականացվեն ծաղկային ձևավորումներ։ 35 հեկտար էլ կընդգրկեն ավտոճանապարհների ու պողոտաների միջնամասերի ձևավորումները։ Կանաչ գոտիների մշտական խնամքի ապահովման նպատակով կանցկացվի 27,000 գծամետր ոռոգման ցանց։ Ապրիլի վերջին կավարտենք ոռոգման ցանցերի աշխատանքները, որտեղ որ նախատեսված են չկան ոռոգման ցանցերի ստեղծելու նոր ծամարգեր։ Մայրաքաղաքի կանաչապատման աշխատանքներով մի շարք շենքերի արտաքին ձևավորումը կիրականացվի արտերկրից ներգրված 8000 հատուկ ծաղկասացիլների միջոցով, որոնց մագլցող հատկությանը գումարելով գեղարվեստական ձևավորումը յուրօրինակ գույներ կտա քաղաքին։ Այսքանով սակայն կանաչապատման ծրագրերը չեն սահմանափակվում, արդյունքները բնապահպանության վարչության պետի հավաստմամբ նկատելի կլինեն շատ շուտով։ Երևանի քաղաքապետարանի եւ Հայ-Ռուսգազարդ Փակբաժնետիրական ընկերության համատեղ նախաձեռնությամբ դերևս նախորդ տարվա նոյեմբերից մեկնարկած մայրաքաղաքի Աչափնյակ վարչական շրջանի 16-րդ թաղամասի բազմաբնակարան շենքերի գազիֆիկացման պիլոտային ծրագրի արդյունքում արդեն գազիֆիկացվել են թիվ 14 եւ 15 շենքերը։ Գազամատակարարման փորձարկմանը մասնակցել են քաղաքապետարանի եւ Հայ-Ռուսգազարդ ընկերության ներկայացուցիչները։ Բնակիչներն իրենց գոհունակությունն են հայտնել կատարված աշխատանքներից, շնորհակալություն հայտնելով քաղաքապետարանին եւ Հայ-Ռուսգազարդին այս ծրագիրը հաջողությամբ կյանքի կոչելու համար։ Օպերատիվ, մաքուր, ակուրատնի գործ են կատարել։ Մենք, չգիտեմ, ես ինչ ձևի շնորհակալություն հայտնեմ, որ վերջապես մենք գազ ունեցանք։ 16-րդ թաղամասի տիպային բարձրարակ շենքերը նախատեսված չեն եղել գազիֆիկացման համար, ինչն էլ ավելի է կարևորում այս ծրագրի իրականացումը, որը նաև բնակիչների կողմից երկար տարիներ բարձրացվող խնդիր էր։ Եթե բնակիչները իրենց բնակարաններում օտատարների բոլոր գործողությունները կատարեն եւ վերացնեն այդ ապօրինությունները, անմիջապես նաեւ կգազաֆիկվացի այդ շենքը։ Նշենք, որ գազիֆիկացման աշխատանքներն ավարտելուց հետո շենքերից յուրաքանչյուրում բնական գազից օգտվելու հնարավորություն կունենան 120 ընտանիքներ։ Նոյեմբեր ամսին մենք հանձնարարություն ենք ստացել Հայ-Ռուսգազարդ ընկերության գլխավոր տնօրեն պարոն Հարությունյանի կողմից եւ քաղաքապետ պարոն Մարկարյանի կողմից հանձնարարություն ենք ստացել, որ տարածքը պետք է գազիֆիկացնենք 16 թաղամասը։ Նախընտրել ենք սկզբնական 14 շենքից, բոլոր աշխատանքները կատարել են քաղաքապետարանը եւ Հայ-Ռուսգազարդը իր կողմից
իր ուժերով կատարել է գազիֆիկացման աշխատանքները։ Այսօր արդեն հասել ենք այն աշխատանքի, որ Փարքաստու գազը միացրեցինք։ Ծրագրի հաջորդ փուլերում նախատեսվում է գազիֆիկացնել 16-րդ թաղամասի մնացած վարձահարկերը։ Մարտի 1-ից վերսկսվել է քաղաքապետարանի ենթակայության դպրոցների աշակերտների մշակութային օջախներ անվճար այցելության ծրագիրը։ Այսօր Էրեբունի պատմահնագիտական արգելոց թանգարան և Երևան քաղաքի պատմության թանգարան այցելած դպրոցականները շրջել են ցուցասրահներով ծանոթացել մայրաքաղաքի հիմնադրման և զարգացման պատմությանը։ Քաղաքապետարանի աշխատակազմի հանրակրթության վարչության պետի տեղակալ Սիլվա Աչյանը նշել է, որ հաշվի առնելով նախորդ տարվա ընթացքում կազմակերպված այցելությունների դրական արձագանքը, քաղաքապետ Տարոն Մարգարյանը հանձնարարել է այս տարի նույնպես ակել ծրագիրը եւ քայլեր ձեռնարկել այն մշտական դարձնելու ուղղությամբ։ Թանգարանային էքսկուրսիայի շրջանակում երեխաները մասնակցել են խաղ մրցույթի, ստացած նոր տեղեկությունների եւ գիտելիքների շնորհիվ աշակերտները թանգարանից հեռացել են փոքրիկ հուշանվերներով եւ կրկին վերադառնալու սպասումով։ Մամաս ինձ ուղեցտանի գիտարի, դա ձեզ սկզբից չէի ուզում, բայց հետո ուզեցի, որտեվ ինչ երկ լսում էի, մենակ գիտարով է այդ երկերը, դա ինձ ստացվեք ուզեմ գիտարը դառնամ, տենց ծխում բաց եմ, միասին մի ամենտեղ նվագեմ։ Հենրիկն Ալեքսանդր Հեկիմյանի անվան երաժշտական դպրոցի 420-ից մեկն է։ Գիթարից բացի աշակերտներն այսօր դպրոցում ծանոթանում են երաժշտական տարբեր նվագարաններին, այդ թվում հասկային գործիքներին։ Կարնանային առաջին հաշվետու համերգային ծրագրում ընդգրկված վառ ու գունեղ կատարումներով ուսուցիչները հուսով են երաժշտության միջոցով բարձր տրամադրությունը տարածել նաև դպրոցի պատերից դուրս։ Դպրոցի բոլոր խնդիրները գտնվում են վարչական շրջանի ղեկավարության անմիջական ուշադրության կենտրոնում։ Միջոցառմանը ներկա է եղել նաև վարչական շրջանի ղեկավարը։ Քաղաքապետի հանձնարարությամբ անմիջական աշխատանք են կատարում դպրոցների հետ, որ մենք կարողանանք ապահովել մեր երեխաներին ուսման անհրաժեշտ պարագաներով։ Հրայր Անտոնյանը խոստովանում է, որ տարիներ առաջ հաճախել է գիթարի պարապմունքների, սակայն գիթարիստ իրենից դուրս չի եկել, հետո էլ դհոլ է սովորել խփել։ Այսօր նրա համար կարևոր նպատակ է ապահովել երեխաների հոգևոր դաստիարակությունը, ձևավորել երաժշտական ճիշտ ճաշակ և հնարավորին մեծացնել երաժշտական դպրոցներ հաճախող երեխաների թիվը։ We'll be right back.